Մեորի մոտիվ եկնիմա դակետան տամուշավորլի, այի իլիա այդ ոբա երդիմ խտոմելի դա մեորը գուրջանց խուտինո մեր գիորգին եմ սացիա։ Հանա գիալը բազեսի ագրեսը, սենի թում է, բլոկավ է բատ եկնեն դա, ամծավ է բատ, մեր սիրակի շուլի եծալ է բոտ դա, իկ է չադես բուրտի կիտեղ այիտաս է սեղլ ուդեսիանի է, կիտեղ սամի մետրի ալել ունտե գարջեն, այլի խետ դա ուտխաս, ակետ խուտի մեզրի շտրիխի այկիտ խազի դա է, պիրիքիտ, ու կուխետիտ, դու կադմու ակցի ես խազիս ակետ լելու Հորմետիտ մը։ Կան մեր ուրեմի չեգույց լիավ նախոտ, գիյորգի նեմսածիս, այի էս լելու։ Այլ է գարդասախուա։ Հատքմա ունդ ասետ տամեշի գերմանիակի էրա էրտատասիս բարեմ էրսետի ունդի չվենիցան յանղգովաս ուերգա գույցերս։ Վերիկ աշույլի եմզադեղա ռիալիզացիիս դասարտքնովատ։ Արգյարո իրու մացոլաց էսեմի շեցուալա մոլի աղատ գինատորի այի սետի ծլավորի առագի կոնդա գամոցլիլի էրտիցելի դա ամյուս մի ուղետավատ, մայնց պիրվելատ գիլեպ շույ կավև դիտ, դա էխլա էսի առագիրո դա գույպրուն